Համասկային Վահեսեթյան հրադարակչադան և կրադարած զիգազմագերբաց մանգաբադանեգան քիրկերութության տես վաճարկի եզրափակիչ հանդիսությունը և մրցանակապաշխությունը դեղ ունեցավ 3 աստագի Փյունիկ սրահին մեջ։ Ցերնարգին ներկա գտնվեցան հայկական վարժաններ ու դնորեններ, մեծ թիվով ուսուցիչներ, ծնողներ և աշակերտներ։ Պատմական խոսքը գդարեց համասկայնի կրադարածի բաժանմունքի պատասխանատու Մարալ Քալեմկերյան, որ իր խոսքի մեջ նորագալություն հայտնեց բոլոր հաստատություններուն, միություններուն և անհատներուն, որոնք սադարեցին այս ցուցանթեսի աջակցության։ Աբա խոսք արավ համասկայնի Վահեսեթյան հրադարակչադան և կրադարածի դնորեն Հակոբ Հավատյան, որ հայտնեց, թե առաջի գդարի հայկական վարժաններ ու պատասխանատուներուն հետ պիտի մշակվի ձրակի որ պիտի երկարի քանի ամիսներուն վրա, իսկ ավարտական մրցանքները դեղի պիտի ունենան մանկաբադենեգան քիրքերուսության թեսի ընթացքին։ Հակոբ Հավատյան անդրադարձավ մանավանդ արաբերեն ընթերցանության մրցանքին, որում մասնակցած հայկական բոլոր վարժարաններու աշակերտները ունեցած են դպավորիչ մասնակցություն, հետևցնելով, որ հայկական բոլոր վարժարանները հայեցի դաստիարակության կողքին ադագեն արաբերեն ու օդար լեզուները լավապես ուսուցանելու հայ աշակերտներուն։ Աբա դեղ ունեցավ մրցանակապաշխությունը, առաջին հերթին բարգեւադրվեցան առաջին երկրորդ և երրորդ դասարանի պատմողական մրցանքի մրցանակագիրները, որոնք իրենց քննադատիրները ստացան հրապարակակիր Քրակետ Ջորջ Ափելյանի կողմէ։ Աբա գդարվեցավ 4-րդ, 5-րդ և 6-րդ դասարաններու հայերեն ընթերցանության մրցանքի տափնեգիրներու բարգեւադրումը վաստակավոր գրթական մշակ և հայերեն դասակիրքերու հեղինակ դոկտոր Արմենակ Եղիանի ծերամբ, որուն հաջորդեցին նույն դասարաններուն անգլերեն և արաբերեն ընթերցանության մրցանակապաշխությունները վաստակավոր դնորեն և գրթական մշակ Սոնան Աշյանի ծերամբ, իսկ ֆրանսերեն ընթերցանության մրցանակագիրներու նվերները փոխանցվեցան ֆրանսերենի ուսուցչուհի և ցեղական գազմի անդամ Անի Գյոկչյանի կողմէ։ Քրավոր բաժնի մրցանակագիրներու նվերները փոխանցեց համասկենի Մելանկտոն և Հայկ Արսլանյան ջեմարանի դնորեն Դիկրան Ջիմբաշյան։ Մրցանակապաշխութենեն ետք տեղ ունեցավ ցուցանթես վաճարկի գդրոններու վիճակացկությունը, որում պախտավորին նվերը դրամատրած էր Սոսի հիշադակի ֆոնդը։